Բան է, այսի կոչվում է պլատինա։ Արագածի լանջին կառուցված Գեղարոտ հեկի սեփականատեր Էդի Գրիգորյանը հանցագործության մասին հաղորդում է տվել ոստիկանությանը։ Իր ընկերությանը պատկանող գույքին վնաս պատճառելու վտանգի հիմքով։ Հիշեցնենք, հունիսի 6-ին Արագած գյուղի բնակիչները հեկերի շահագործման դեմ ակցիայի ընթացքում որոշել էին արհեստականորեն փոխել գետի հունը, այդպիսով թույլ չտալով, որ հեկի խողովակի մեջ ջուր լցվի։ Են բանով որ գնանք, ջարդենք, քանդենք, իսկ իրանք անդադար էս քանի օրա մենակ այդ հայտարարություններն են անում, գնանք, քանդենք, էքսկավատոր տվեք։ Ամիսներ շարունակ բարբերաբար ցույցեր անող Արագածի բնակիչները պնդում են, հեկերի շահագործման հետևանքով Գեղարոտ գետը, որի աղբյուրում ծանր մետաղներ կան, չի ինքնամաքրվում։ Եթե նախկինում գետն իր հունով 10-15 կիլոմետր էր անցնում եւ բնական ճանապարհով ֆիլտրվում էր, ապա այժմ հեկերի խողովակների պատճառով նույն ճանապարհը մի քանի անգամ կարճացել է։ Առաջ ոնց որ ինքնամաքրվում, գալիս հասնում էր գյուղ, այդ ջուրը օգտագործում էին խմելու համար, կենցաղի համար, ճաշի համար, ամեն ինչի համար։ Իսկ հիմա ծառ ու ճյուղը չորացյալա։ Գրիգորյանն ասում է, Արագածի բնակիչների հետ հերակա կոնֆլիկտը պետք է լուծվի օրինական ճանապարով, հավաստիացնում է, եթե վարչապետի հրամանով ձևավորված փորձագիտական խմբի վերջնական եզրակացության պարզվի, որ հեկի շահագործման պատճառով է ջուրը գյուղացիներին աղտոտված հասնում, ապա փոխհատուցում ստանալու դեպքում պատրաստ է դադարեցնել շահագործումը։ Մենք ասել ենք, պատրաստ ենք, համայքը եթե ուզում է, իրան տանք, այսօր համայքից 17 ընտանիք պատրաստ ենք, մենք ծախսել ենք 4 ու քանի միլիոն, մենք դրա կեսի չափ էլ մենք այսօր համայքին մեր փողերը, ընդամենը վարկերի ու ծախսերը հանենք, տանք իրանց, տանք համայքին։ Այդուհանդերձ Գրիգորյանի գնահատմամբ հեկի խողովակը որևէ կերպ ջրի որակի վրա չի ազդում։ Հակառակ գյուղացիների պնդումների, թե նախքան շահագործումը գետը երկար ճանապարհ անցնելով ինքնամաքրվում էր եւ ազատվում ծանր մետաղներից, նա ասում է, վնասակար նյութերն ամբողջովին լուծվում են ջրում եւ որքան էլ ճանապարհ անցնեն, չեն կարող մաքրվել։ Ես զարմացած եմ, որ այդ ինքնամաքրման հարցը բարձրացել։ Ավելին, ըստ նրա, բողոքող գյուղացիների հողամասերը որևէ կերպ չեն տուժում, որ հողերը չեն ջրում եւ ջրելուց էլ բացարձակապես չի խանգարում, ոչ հողերն է թույնավորում, ոչ մի բան։ Մենք հողերի անալիզներն էլ ունենք, բան ունենք։ Իրականաց փողի դնաց հետաշտի չէ մեր հողը չորնա, բույսը չորնա, ծառը չորնա, հողերը մնաց հեր գնգեր, 5 տարիա չեն ցանում հեկտարներով, ջրի պատճառով, այս ջրի պատճառով։ Գրիգորյանը պնդում է, Արագածում արդեն մի քանի ամիս իրականացվող բողոքի ակցիաները ուղղորդված են, սակայն չի կարող ասել, թե ում կողմից։ Կոնկրետ մարդկանց ինչ-որ խումբա, որոնք անընդհատ ամբողջ գյուղին ամաչացնելով, ամբողջ գյուղին ձեռ առնելով, հա, այդ մարդկանց անպատվելով, բան են անում, որպեսզի դուզգան գյուղը ընդհանուր պատկեր ստանա։ Հեկի սեփականատերը այսպես է մեկնաբանում իր գնահատմամբ ուղղորդված ակցիաները։ Հասարակ հարց, որ իրանք բերեն հիմա կանգնացնեն մի 10 օր, 15 օր, հետո ասեն, գիտես ինչ կա, դրանից հետո ոնց է թվում, այս ծառն իմն է, այս բանն իմն է, հեսա գնամ կացինը բերեմ, ծառը կդրեմ, թե չէ դու, այդ նույն խնդիրն է։ Ամիսներ առաջ, երբ այստեղ բողոքի ցույցեր էին սկսվել, վարչապետի հրամանով տեսչական խումբ ստեղծվեց, որը պիտի փորձաքննության համար ջրից նմուշներ վերցներ։ Սկզբում գյուղացիները խմբին չէին վստահում եւ թույլ չտվեցին աշխատանքներ իրականացնել։ Այդ իսկ պատճառով էլ, ըստ Գրիգորյանի, փորձագիտական եզրակացությունն ուշանում է։ Արագածոտնի մարզային իշխանությունների եւ սեփականատերերի միջև պայմանավորվածություն կար ժամանակավորապես կասեցնել հեկի շահագործումը, քանի դեռ եզրակացություն չկա։ Գրիգորյանի խոսքով դրանք այնքան ուշացան, որ արդեն ֆինանսական վնաս էր պատճառում իրենց։ Հեկը գործի գցեցին, ինքն էլ ծրագրվածից ավելի չաշխատած ժամանակի համար մարզպետի, Արագածի համայնքապետի եւ բնապահպանության նախարարի դեմ դատական հայց է ներկայացրել։ Չի տված, որ կոնկրետ ես ուզում եմ քեզ դատի տամ, այլ դա արածա նրա համար, որ մենք կարողանանք հասկանանք վերջապես սա ճիշտը որն է։ Հիշեցնենք, հունիսի 6-ին ակցիայի ընթացքում բողոքող գյուղացիների մի խումբ եկել էր Երևան բնապահպանության նախարարի հետ հանդիպելու։ Նախարարը հայտնել է, ամեն ինչ պետք է լինի օրենքի սահմաններում։ Գյուղացիները ակցիան դադարեցրել էին պնդելով, որ եթե իրենց խնդիրը չլուծվի, կվերադառնան գետի հունը փոխելու իրենց ծրագրին։